Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի բակում կառավարության ղեկավարին Քիմ Գործանի աշխատակիցներն են սպասում այս անգամ ցույցը չէ որ բերել էր հանդիպման վարչապետին ու մարզպետին իրենց աշխատավարձերի խնդրին լուծում տալու համար էին շնորհակալ վճարվել է 166 միլիոն դրամ ամբողջ աշխատավարձերի եւ դրանց հավասարեցված վճարների պարտքը 2016-ի դեկտեմբերի 31-ի դրությամբ որ դուք աջակցեցիք ձեր աշխատավարձերի հարցը համարյա Առանց շնորհակալություն ձեր կողքի կանգնած մեր մարքեթին բազմաթիվ փորձեր են կարել որ ինվեստորը գա կարողանա այդ բիզնեսը կազմակերպի հասկանալիա չէ որ ինքը պետք է այդ ապրանքը կարանա ծախի մեկը գալու է փող դնի այդ փողը չհանի տես բան չի լինելու այս ներդրողի մոտ անհաջող օրինակա ստացվե Եվ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով։ Միագործներին մտահոգող Գործանի հետագա ճակատագրի հարցի շուրջ Կարեն Կարապետյանն էլ նշեց, որ ծրագրեր կքննարկվեն, բայց այս պահին Գործանում սննկացման գործընթաց է, ինչը չի կանգնեցնում ներդրող ներգրավելու process-ը։ Եթե ներդրողը գա առաջարկություն ներկայացնի, կառավարությունն էլ գտնի, որ ներդրումը տրամաբանական է, հերթական ռիսկեր չի ունենալու, այդ դեպքում միայն ծրագրերը կքննարկվեն։ Մենք ստիպված ենք ունենում բյուջեից փողը տալ, վերջի այդ բյուջեի փողի մուտքը նույնիս հարկ տվողներն են, չէ՞։ Մյուս հարկտվողներն են կարան ասեն, մեր փող ինչ ես տալի մի մարդ, որը բյուջեին օգու չի տվել, տվելա մի ներդնողին, այդ իսկ պատճառով մենք այդ ծրագրերը քննարկելու ենք։ Արդեն շենքի ներսում Smart Mars-ի տեխնոլոգիական գլխավոր կառույցի հնարավորություններին ծանոթացավ վարչապետ Կարապետյանը։ Կարևորեց տեխնոլոգիական կենտրոնի գործունեությունն ու հորդորեց այստեղ տեղակայված սկսնակ ընկերություններին ներկայացնել արդյունավետ ծրագրեր, որոնց իրականացմանը կառավարությունը պատրաստ է ցուցաբերել անհրաժեշտ օժանդակությամբ։ Անհրաժեշտ օժանդակություն կցուցաբերվի նաև տնտեսվարողին համայնքին խելոք առաջարկ ունենալու համար։ Սա էլ այն հանդիպման կիզակետում էր, որը դահլիճում է կայանում։ Կարեն Կարապետյանը հանդիպման նպատակն է նախարանձնացնում քննարկել մարզի զարգացման ծրագրերը, ուրվագծել հետագա քայլերը։ Ավելացրեց նաև, որ արդեն իսկ մշակվել է այն մեթոդաբանությունը, որի հիման վրա համայնքների ղեկավարները ներկայացնելու են զարգացման հնգամի առասմավարությունը։ Յուրաքանչյուրս մեկս մյուսի բաժանի մի բոլոր զգացմունքով, որ մենք հաստատ կարող ենք մեր երկիրը, մեր լողին, մեր բանազորը կառուցել և նահանգել։ Որտեղ ես դրանում ավելի քան համուզված եմ։ Դուք էլ եք համուզված կարծում եմ։ Դե հուսով եմ հաջորդ անգամ այն ես տակաս։ Ուղղակի պետք է յուրաքանչյուրս մեր մուսկուլը գնահատի, մեր կարողությունը գնահատի, մեր առավելությունները գնահատի։ Ու ճիշտ քայլ առ քայլ առաջ գնանք։ Համաձայն է։ Երեք ժամ հարց ու պարզաբանում խնդիրների քննարկում ոլորտ առ ոլորտ, բայց մինչև այդ մարզի ղեկավարը մարզի զարգացման տեսլականն է ներկայացնում։ Մարզը հիմնականում արդյունաբերական է, գյուղատնտեսական, տարեկան, մակրոտնտեսական ծավալն էլ կազմում է 356 միլիոն դրամ։ Արդյունաբերական արտադրանքի ծավալը 95 միլիոն դրամ է, որի 76%-ն ապահովում են 3 խոշոր հանքարդյունաբերական ձեռնարկությունների կողմից։ Պարզապես, ինչ վերաբերում է համայնքային բյուջեներին, ապա համայնքային բյուջեները պետք է լինեն ռեալ և իրատեսական, և իհարկե կա հանձնարարական, որ մենք շրջապետականի տեսքով ուղարկել ենք մեր համայնքի ղեկավարներին, որպեսզի սեփական երկամունքների առումով անպայման նախորդ տարիների համեմատ աճ արձանագրվի։ Հիմա արդեն համայնքներում վերջնական բյուջեներն են կազմվում, և մինչև այս ամսվա 20-ը ամենաուշը ճշտված բյուջեները ավարտված կլինեն 2018 թվականի, և մենք արդեն հստակ ինֆորմացիա ունենանք, թե որ համայնքում սեփական երկամունքները ինչ չափով են ավելացել։ Անդրադառնալով մարզկենտրոն Վանաձորին, մարզպետն Ալբանդյանը տեղեկացրեց, որ քաղաքի զարգացման նպատակով իրականացվելու են շուրջ 20 միլիոն դոլարի ծրագրեր, մասնավոր հատվածի ներգրավմամբ։ Ծրագրերը կյանքի են կոչվելու նորաստեղ ռազմավարական նախաձեռնությունների կենտրոնի հետ համագործակցությամբ։ Հույսերը մեծ են նաև մարզում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի զարգացման հետ, և Լորին էլ Smart Mars-ը հայտարարվել հենց այս ուղությամբ։ Մարզպետի խոսքով Լորիում զարգանում է նաև զբոսաշրջության ոլորտը, ու վերջին 3 տարիների ընթացքում այն ապահովել 18-20% աճ։ Կառավարության ղեկավարն էլ շեշտում է, որ Smart Mars-ը նաև խելոք գյուղատնտեսություն պետք է ունենա։ Այստեղ էլ են ռեալ ծրագրեր պետք դարձյալ, ընդգծում է վարչապետ Կարապետյանը։ Նախորդ շաբաթ ամփոփվել են մարզային 3 այցերի արդյունքները։
Ստացված ծրագրերից 70-ից 75% տրվել է դրական պատասխան, եւ այս պահին այն նախաձեռնությունները, որոնց մասին խոսվել է մարզերում, ստացել են կոնկրետ ֆինանսավորում։ Այդ նպատակով էլ կառավարության ղեկավարը մարզի տարբեր ոլորտների անմիջական ղեկավարներին էլ լսեց։ Առողջապահության ու սոցիալական ապահովության վարչությունն առաջինն էր Սամվել Լամբարյանը, ներկայացրեց ոլորտում մարված, առանձնացրեց խնդիրները, վարչապետն էլ հորդորեց ոլորտ ներգրավել մասնավոր կառավարիչներ, ինչը կնպաստի ծառայությունների ընդլայնմանը, առողջապահական բիզնեսի աշխուժացմանն ու կնվազեցնի կոռուպցիոն ռիսկերը։ Սենսացիան անողը մասնավորն է, կառավարումը լավ մասնավորը, ինքը իրանից չի գողանա։ Դուք էլ նստում եք, հսկում եք, անպատճառ փորձում եք, անպատճառ հաշվարկում եք ծավալը։ Տեսեք, առողջապահությունը մեր բյուջեի մեջ 64%-ով ծախսի մեջ է նստած, հնայի մեջ 2%-ը, ու մենք գիտենք, որ առողջապահության մեջ մեծ տվեր կա, ու մենք առողջապահություն ասում ենք։ Լսեք, եթե դուք ուզում եք 64%-ը լավ է, քիչ է, երկրորդ հարցնա, բայց դուք այդ ձեր փող աշխատեք, դուք էլ եք հավելյալ արժեք ստեղծող, չէ՞ ծառայություն մատուցող եք։ Կարեն Կարապետյանը դաշտը մաքրելու ցանկություն հայտնեց։ Առողջապահությունը պետք է դառնա բիզնես, բիզնեսը պետք է տահարկեր, հարկերից պետք է ծառայություններ մատուցվեն սոցիալապես անապահովին, որպեսզի նայել ստանա ժամանակակից արժանավայել բուժօգնություն։ Մեկ այլ հորդորը օպտիմալացման գծով եղավ՝ կառավարություն ներկայացնել առաջարկություններ։ Մի հատ անալիզ եք անում դուք, ինչի է տենց, ուրիշ մարզերում ոնց է, զարգացած քաղաքներում ոնց է, Երևանում ոնց է, գտնում եք ձեր թույլ կետերը և որոշում եք կասնում, ինչ եք փոփոխում, լավ։ Հաջորդ հարցը գյուղատնտեսության վերաբերում վարչապետը մազում հաջողակ ֆերմերներ ունենալուց է հետաքրքրվում, կառավարությունը ցանկանում է ամեն կերպ աջակցել նրանց։ Հիմնականում ունենք փոշորներ վերաբերանալու, կան հաջողակ ֆերմերներ, նրանց հետ էլ ծրագրեր կքննարկվեն։ Իսկ գյուղ ոլորտով զբաղվողների համար ուսումնական դասընթացների կազմակերպում է պետք իրականացնել, որը պետք է լինի պրակտիկ ու առավելագույնը պարզ։ Դա էլ կարևոր հաջորդ կետն էր, որն առանձնացրեց Կարեն Կարապետյանը։ Մենք պետք է ֆերմերին օգնենք, որ ինքը ֆերմեր դառնա, մենք պետք է իրան նեղ տեղը ցույց տանք, մենք պետք է այդ ամենի մեջ միտք դնենք։ Կրթության ոլորտին էլ անդրադառնալով վարչապետն անհրաժեշտ համարեց ուսուցիչներին ավելի վճարելով, օպտիմալացման ծախսերը նվազեցնելով դահագրգռել դասավանդել հարակից համայնքների դպրոցներում։ Պահին մենք 64 գյուղական համայնքներում մենք հաշվարկ վերջացրել ենք, դարձել 64 գյուղական դպրոցներում ունենք 198 մասնագետի կարգ։ Լամպաճառ պետք է հասկանալ ձեր ծախսը որտեղ ավելցուկ, այդ ծախսը պետք է կրճատել, այդ ծախսից բոնուսային վճարել, որպեսզի գյուղ գնա մաթեմատիկայի դասատուն կամ հայոց լեզվի դասատուն, այդ օպտիմալացման հաշվին դուս գալ, այդ առաջարկությունները տալ, ես վստահ եմ, որ դուք համակարգված մոտենաք, բազմաթիվ պրոբլեմները ինքներդ կլուծեք։ Իսկ արդյունաբերական նախկին հսկան այսօր պետք է օգտագործի նաև Վրաստանի սահմանակից լինելու հանգամանքը, այդ համատեքստում եւս մշակել կոնկրետ ծրագրեր, որոնք էլ կներկայացվեն ներդրողներին։ Ներդրողին համոզվել է պետք, որ լոռու մարզում կարելի է գումար դնել, գումար աշխատել ու շահույթ ստանալ, յուրաքանչյուր ոլորտ պետք է ունենա իր տեսլականն ու երազանքը, այն տա թղթին ու քայլ առ քայլ գնա դրա իրականացման հետևից։ Աղթալան կտա իր ծրագրերը թղթին, կներկայացնի կառավարություն խորովածի միջազգային մայրաքաղաք լինելու իր ցանկությունը, Ալավերդին էլ էկոտուրիզմի, Վանաձորը հանգրվանային տուրիզմի կենտրոն լինելու։ Բանավոր խոսքը ծրագրի տեսքով կառավարության ղեկավարի պահանջն է, կքննարկվեն ծրագրերը ու կփորձեն օգտակար լինել համայնքներին։ Անպայման աջակցելու ենք, որպեսզի բիզնեսը զարթնի։ Ամեն մեկը պետք է ունենա իր տեսլականը, ինքը ինչ է ուզում, ոնց է լինելու, այ երազած լոռու մարզը որնա։ Հիմա պետք է դա թղթի տալ ու քայլ առ քայլ գնալ դրա։ Հարկային ու մաքսային ոլորտում վարչարության պարզեցման հարցին եւս անդրադարձ եղավ, վարչապետն էլ տեղեկացրեց, որ ոլորտի բարեփոխումները լինելու են ռազմավարական նախաձեռնությունների կենտրոնի ուշադրության ներքո։ Բիզնեսի համար այդ դաշտը հասկանալի կլինի, բանկային համակարգն էլ օրինական հարկատուին կվերաբերվի որպես կանխատեսելի բիզնեսմենի։ Հանդիպման ընթացքում համայնքների ղեկավարներն ու մասնավոր հատվածի ներկայացուցիչները ներկայացրել էին տարբեր ոլորտներում, այդ թվում արդյունաբերության, զբոսաշրջության, գյուղատնտեսական արտադրանքի վերամշակման ու փոքր եւ միջին բիզնեսի զարգացման մի շարք ներդրումային ծրագրեր եւ առաջարկություններ, որոնք դարձյալ ծրագրային փաթեթների տեսքով առաջիկայում կքննարկվեն կառավարությունում։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։